Բանակային աննախադեպ ողբերգության գործով այսօր դատարան են բերվել իրեղեն ապացույցներ։ Ազատի զինվորական կացարանում ողջ այրված զինվորների հագուստների մնացորդները, նրանց մահվան պատճառ դարձած բենզինի տարան, վառարանը, դիզվառելիքով լցված այլ տարաներ, պարկուճներ են ուսումնասիրվել։ Հիմա կրկնապատկվեց համոզմունքս, որ կացարանում ստանդարտներին համապատասխանող միջոցներով չի տեղափոխվել դիզվառելիքն ու բենզինը։ Աբսուրդ է, բյուրեղ ջրի տարաներով է զինված ուժերի համապատասխան ստորաբաժանմանը մատակարարվել բենզին ու դիզվառելիք, որը դարձել է դատարանում քննվող այս վարույթի այդ ողբերգության պատճառներից մեկը, հայտարարել է զոհված զինվորների հարազատների ներկայացուցիչ Նորայր Նորիկյանը։ Նա նաև արձանագրել է, որ մեղադրյալներից Եղիշե Հակոբյանի վերարկուի վրա հրդեհի հետ չկա, հագուստը ամբողջական չէ, տաբատը մասնակի է այրված։ Մեղադրյալ Եղիշե Հակոբյանը հայտարարել է, որ վերարկուն իրենը չէ, ներքնազգեստը նույնպես չի ճանաչում։ Ինչպես հիշում եք, 2023-ի հունվարի 19-ին հրդեհ էր բռնկվել Գեղարքունիքի Ազատ գյուղի կացարանում, որի հետևանքով զոհվել էին 15, վնասվածքներ ստացել 7 զինծառայող, դեպքից անմիջապես հետո պաշտոններից ազատվել էին 2-րդ բանակային կորպուսի հրամանատարն ու այլ բարձրաստիճան զինվորականներ։